Կառավարության նիստերի դահլիճի մուտքի մոտ այսօր հավաքված ցուցարարները կրկին պահանջում էին չընդունել այսօր ազգային ժողովի արտահերտ նստաշրջանի օրակարգում ընդգրկված լեզվի և հանրակրթության մասին վիճահարույց օրինագիծը, որով նախատեսվում է Հայաստանում մինչև 15 օտարալեզու դպրոցիմներ։ Հայաստանում հայերեն լեզվի հարցում ոչ մի զնչում։ Նիստից առաջ հավաքված ցուցարարները ծափողջներով էին դիմավորում ժառանգություն և դաշնակցություն խորհրդանական խմբակցության պատգամավորներին, ովքեր դեմ են օրինագծին, կոալիցիայի անդամ կուսակցությունների ներկայացուցիչներին կոչեր էին անում։ Բարելավեք կրթության որակը և օտար լեզուների ուսուցումը դպրոցներում, ոչ թե հարված հասցրեք մայրենի լեզվին և ազգային անվտանգությանը, ասում էին ցույցի մասնակիցները և հույս հայտնում, թե օրինագիծը չի ընդունվի։ Եվ ընդհանրապես շատ նորմալ է, որ յուրաքանչյուր ազգ կրթվի իր մայրենի լեզվով։ Դա բոլոր ազգերի իրավունքն է, ոչ միայն հայերի։ Ես վախենում եմ, որ անկախ մեր պայքարից կընդունվի։ Պիտի հասկանան, որ ով այսօր կողմ կվիարկի թեկուզ առաջին ընթերցմամբ, ինչ պատճառաբանություն ուզում է լինի, ավտոմատ մենք ընկալում ենք որպես մեր քաղաքացիական, մարդկային, քաղաքական թշնամի, սա իրենց համար շանս է, դեմքը վիարկելով կամ գոնե չքվիարկելով մարդկային դեմքը պահպանել։ Վաղը ազգային ժողովում տեղի կունենա օրինագծի քվիարկությունը։ Ազգային ժողով ներկայացված օրինագծով կառավարությունը պահանջում է փոփոխություններ կատարել Հայաստանի Հանրապետության լեզվի, ինչպես նաև հանրակրթության մասին օրենքներում։ Տարբերակը հետևյալն է բանաձևում, որ դպրոցների քանակը 11-ից ոչ ավել է, որից 2-ը մասնավոր կարող են աշխատել 7-րդ դասարանից կոնկրետ բնակավայրերում, Դիլիջան և Ջերմուխում, 9 միջպետական կամ միջկառավարական համազանյակներ ստեղծված հաստատություններ, որոնք կարող են աշխատել իրականացնել գործունեություն 3-րդ աստիճանի հանրակրթական ծրագրերով, այն է ավագ դպրոցում։ Ժառանգություն և դաշնակցություն խմբակցությունները դեմ չեն օտարալեզու դպրոցներ հիմներում, բայց վտանգներ են տեսնում լեզվի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մեջ։ Ժամանադրական իրավունքի մասնագետ Հրայր Թոմասյանն ասում է, որ առանց այդ օրենքում փոփոխությունների օտարալեզու դպրոցների գործունեությունը հնարավոր է միայն այն դեպքում, եթե այդ դպրոցները նստեցվեն միջպետական համաձայնագրերի հիման վրա, որոնք կվավերացվեն ազգային ժողովի կողմից։ Այդ օտարալեզու դպրոցում հայերեն չեն սովորեցնելու, բացարձակ այնտեղ ավարտողը չի տիրապետելու հայերենի, ես այստեղ կարող եմ տեսնել կապ, որ տվյալ պարագայում Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է զրկվել սահմանադրությամբ երաշխավորված այլ իրավունքների իրականացումից, որտեղ ինքը չի տիրապետի դա։ Եթե մենք ունենք անգլերեն լեզվով ուսուցանող դպրոց, դա չի նշանակում, որ դրա կողքի հայկական դպրոցում սկսելու են շատ ավելի լավ սովորել կամ լավ դասավանդել։ Չէ, կարող է եւ լինի հակառակը, որ ընդհանրապես լավ առաջադիմություն ունեցող երեխաները ձգտեն գնալ այդ դպրոց եւ կարող ես դու հակառակ ունենալ, թե ինչ է տալու կամ ինչ են կորցնելու, բայց այդ երկու ծայրահեղություններում չեն, կարծում եմ, այդ երկու ծայրահեղություններում չեն ճիշտ պատասխաններ, այսինքն այդ վտանգները ինչի մասին խոսում էր հասարակական կազմակերպությունները, մյուսները, մտավորականության մի մասը ձայնային բարձում, կարծում եմ, որ դրանք մասամբ պետք է փառատված լինեն։ Այսօր հրավիրած ասուլիսում Հայաստանում Իրանի արտակարգ և լիազոր դեսպան Սեյեդ Ալի Սաղայանը վստահաբար բացառել է հայ-ադրբեջանական պատերազմի վերսկսման հավանականությունը։ Ղարաբաղի և Ադրբեջանի շփման գծում տեղի ունեցած բախումը տարածաշրջանից դուրս գտնվող սադրանքի հետևանք է։ Անդրադառնալով այն տեղեկություններին, թե Նախիջևանում տեղակայվել են թուրքական զորքեր, Իրանի դեսպանն ասել է, թե անկախ աղբյուրներն այդ մասին տեղեկատվություն դեռևս չեն տրամադրել։ Ամեն դեպքում դա կհակասի Թուրքիայի քաղաքականությանը, համաձայն որի Անկարան ցանկան զրոյական խնդիրներ ունենան Արևանների հետ։ Կարծում եմ, որ Նախիջևանն էլ այն տարածքը չէ, որտեղ Թուրքիան ցանկանայի ուժերը տեղակայել։ Ինչ վերաբերում է Ֆիզուլիին, ապա այնտեղ ամերիկացիները հավակնություններ ունեն իրենց ուժերը տեղակայելու համար, որը մենք վստահաբար թույլ չենք տա։
Մակի անվտանգության խորհրդի կողմից Իրանի նկատմամբ պատժամիջոցները ինչ ազդեցություն կունենան Հայաստանի հետ հարաբերությունների վրա հարցին, Սեյեդ Ալի Սաղայանը ասաց, թե դա պարտադիր կատարման ենթակա չէ, և յուրաքանչյուր երկիր, այդ թվում Հայաստանը, ինքն է իրավասու իր հարցերը տնօրինելու։ Մինաս Ավետիսյանի մոտ երկու տասնյակ որմնանկարներ ժամանակին զարդարել են Գյումրիում գործող ձեռնարկությունների ճաշարաններն ու մշակույթի տները։ Երկրաշարժից հետո որմնանկարներից 5-ը ոչնչացվել է, 3-ը վերականգնվել, մնացածը կիսավեր ձեռնարկությունների պատերի վրա քայքայվում է։ Օրերս կառավարությունը կարծես թե ելքը գտել է, թե ինչպես է հնարավոր փրկել Մինասի որմնանկարները։ Որոշում է կայացվել Մինաս Ավետիսյանի որմնանկարներից 2-ը տեղափոխել կառավարության շենք ու աճուրտով վաճառել։ Փորձել են ոգել տանել ուրիշտեղ ծեպոնը, այսինքն այդ տեղափոխման տեխնոլոգիաներին չեն տիրապետել ու ոչնչացրել են գործնականում։ Են իտալացիներին, ուրեմն գումար էր տրվում, որ ասենք իրենք կարողանան 3 միլիոնից 5 միլիոն գումար է, որ այդ ուրեմն նկարները տեղափոխեն կառավարություն։ Ուրեմն կառավարության համար մենք մի հատիկը ասում ենք, թող տանեն կառավարը, երկրի կառավարությունը թող գնա։ Բայց երկուսն էլ դա քաղաքի սեփականությունն է։ Այսօր ինչ որ մի մեծահարուստ կայաց քաղաքի ունեցվածքը գումարը տա գնի, հա, ումից գնի նախ, ու տանեն ինչ որ Երևան իր օֆիսները զարդարեն։ Գյումրիի ավականի շտաբ հավաքվել, որոշում է կայացրել դիմել կառավարությանը, ետ կանգնել աջուրդ հայտարարելու մտադրությունից։ Ամբողջ քաղաքը զայրացած է դրա վերաբերյալ։ Ավականին իր զայրույթն է հայտնել քաղաքապետարանը ևս, երկրաշարժի ժամանակ մեր քաղաքից հսկայական հարստություններ է տարվել, մշակույթային նկարներ եւ չգիտեմ ամեն ինչ, որը պահպանվում է Երևանում։ Ժամանակն է, որ մեր հարկելի մայրաքաղաքի նմանատիպ մեծ, ուրեմն պաշտոն ունեցող մարդիկ այս մեր հարստությունները հետ ուղարկեն։ Այս հայու դեմքին կրակել են հավանաբար ադրջանագով եւ գնդակի տեղը Երևանում է։ Մեկի խելքին փչել է, որ հերվից կարողանա ուղիղ գլխին խփել, երևի պես մի հիմարություն։